Մուսնակալություն մայրենից բոլորից հավաքել եք այսօր ձեր ժամանակը դրամադրել եք մեզ, կերկիսում եք մեր ուրախությունն, արդեն մեր ուրախությունը, բոլորիս ուրախությունը, շնորհակալություն։ Երկրորդ, մարզիկների աշխատանքի մասին ես պետք է ասեմ, հավաքականը դեռևս մի քանի ամիս առաջ արդեն ձևավորվում էր և կարգավորված վիճակում, արդեն գիտեիք, որ մոտավորապես ովքեր պետք է մասնակցեն, և ինչ ենք պլանավորում, ինքներս մեզ առայժմ, ոչ բարձրաձայն, ընկերիմ շատեր դիրք հարցել է, որոնից է մեդալի մասին, կամիքների բանի մասին հարցրեք, ես որեց է մի անգամ այդ մասին չեմ կարողացել ասել, իսկ հիմա արդեն են ասելու բան չկա, դուք արդեն տղաների ոգևորությունը ինչոր դառնալ ու կարողացան ցույց տալ, այլ ինչոր տեսակ ինչոր կարողացան, ինչոր վիճակ ենք և պատրաստել, շնորհակալություն։ Խնդրեմ տղաներին լսենք, մի փոքր կիսվեք ձեր տպավորություններից առհասարակ օլիմպիադայից և ձեր մասնակցությունը, հաղթանակը և հետո ինչպես ձեզ ընդունեցին օդանավակայանում, ինչ տպավորություններ ունեք։ Ես տպավորությունների մասին նախ հավանասել, որ շատ հպանտն եմ եղ ուրախում, որ իմ հայրենիքի համաբերել եմ մեդալ, և ին, և իմ ընտանիքի հետ, ինչ կարողում ասել։ Սիմոն, ձեր ընտանիքը շատ բուրըն ոգևորությամբ նշում է և կարծեմ ձեր հայրը նաև ասեց, որ շատ սպասումներ ունեն, այսինքն անակնկալ չէր, բայց ուրախությունը շատ մեծ է։ Մի փոքր ձեզ ինչպես դիմավորեցին ձեր քաղաքում, այդպես եթե կարելի ավելի մանրամասն, որտեղ Երևանում ինչպես դիմավորեցին, մենք արդեն երեւի բոլորս գիտենք։ Բոլորն շատ լավ դիմավորեցին, բոլորն ուրախում, իսկ իմ ընտանիքը դա իհարկե ես նրանց սորդին եմ, շատ կտեղ պետք է ուրախանա, իսկ իմ քաղաքում ինձ ինչ միասնի բարեկամ, այլ ինչ միասնի բարեկամ մեդալի արժանացրեցին, որ ինձ շատ ուրախ։ Շատ բարի գործ, խնդրում եմ ձեր